Բալեզես Հայաստանի կառավարությունը 3 հայտարարեց, որ Արցախից բռնի տեղահանված հայերի իրավունքների պաշտպանության հարցը միջազգային հարթակ են տանում։ Արցախահայերին փախստականի կարգավիճակ են տվել։ Ես չեմ կարծում, որ ամբողջովին մտածված կետեր կա։ Փախստականի շատ անհասկանալի կարգավիճակ է տվել Հայաստանի գործադիր Արցախի մեր քույրերին ու եղբայրներին, որոշ իրավապաշտպաններ ու իրավաբաններ այս կարծիքին են։ Տարակուսում են, ինչու է գործադիրը փախստական բառը գրել փակագծերի մեջ։ Լիարժեք փախստական չեն արցախահայերը։ Փակագծերը խնդիր չեն, որոշումը լավն է, մասնագիտական հակառակ կարծիքն էլ կա։ Տևական ժամանակ անց արցախահայությանը վերջապես վերապահվեց փախստականի կարգավիճակ։ Արդարադատության նախարարության ներկայացրած նախագծերը միանգամայն իրավաչափ էին։ Facebook-յան իր էջում գրել է արդարադատության նախկին նախարար Գևորգ Դանիելյանը։ Իրավաբանական գիտությունների դոկտորը կառավարության հոկտեմբերի 26-ին նիստի հայտարարություններում մեկ խնդիր է արձանագրել։ Անհասկանալիորեն սեփական անհիմն մեկնաբանություններով աչքի ընկան կառավարության անդամներ՝ Խաչատրյան, Միրզոյան, որոնք աղավաղեցին ողջ Փաթեթի գաղափարը, պնդելով, թե իբր կենսաթոշակի իրավունքը կծակի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերելուց հետո։ Կենսաթոշակի և մի շարք այլ սոցիալական իրավունքներ ծագում են իրավունքի ուժով, փախստականի կարգավիճակ ձեռք բերելու պահից, ինչը իմպերատիվ ամրագրված է փախստականների և ապաստանի մասին օրենքի 23-րդ հոդվածի առաջին մասով, իսկ փախստականների կարգավիճակի մասին կոնվենցիայի 24-րդ հոդվածի առաջին մասի B կետի 2-րդ ենթակետի համաձայն, եթե ընդունող երկրում կենսաթոշակներ տրվում է հիմնադրամներից, ապա փախստականներին այն տրվում է պետական բյուջեից, այսինքն կենսաթոշակ տրվում է անվերապահ բոլոր դեպքերում։ Հուսանք, որ այս պաշտոնյաների ըստ էության ոչ պաշտոնական մեկնաբանությունները հետևանք չեն ունենա։ Հայաստանի կառավարությունը արցախահայերին հիմա երկու տարբերակ է առաջարկում՝ գնալ Հայաստանից ունենալով այս վկայականը կամ մնալ դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու համար։ Իսկ եթե մնան Հայաստանում որպես փախստական Հայաստանի Հանրապետության քաղաքացի չդառնան, իրավունքի մասնագետներն ասում են, արցախահայերը այդ իրավունքն էլ ունեն։ Այդ բոլորը պետք է անպայման բացատրվի, որովհետև շատերը կրկնում են, բանավոր ինչ որ մեկը մի բան ասել, մեկը հասկանում է, մեկը չէ։ Փախստականը Հայաստանում ունի բնակվելու, աշխատելու, կրթվելու, տեղաշարժվելու, սոցիալական ու առողջապահական ծառայություններ ստանալու իրավունքներ։ Կարող է բնակարան ունենալ, կարող է մասնակցել թիմ ընտրություններին, եթե 1 տարի Հայաստանում ապրի։ Բայց չի կարող հողի նկատմամբ սեփականության իրավունք ունենալ, անդամակցել որևէ կուսակցության, ընտրվել կամ նշանակվել պաշտոններում, պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում, չի կարող լինել հանրային ծառայող, չի կարող մասնակցել ազգային ժողովի ընտրություններին։ Մենք արդյոք խոսում ենք նրա մասին, որ Արցախի Հանրապետության կառավարությունը, ազգային ժողովը եւ այլն, նրանք ունեն վտարանդի այդպիսի մարմինների կարգավիճակ, թե արցախցիները պետք է զրոյից սկսեն ինչ-որ ձևով կարգավորեն իրենց նախկինում ունեցած այն կարգավիճակը, պետական չճանաչված պետության կարգավիճակը աշխարհով մեկ կրկնում։ Հայաստանի կառավարությանը հարցերը շատ են, բռնի տեղահանված արցախահայերից մինչև իրավապաշտպաններ պահանջում են մանրամասն պարզաբանումներ։ Բռնագաղթը արցախահայերի համար նոր ու շատ ավելի դաժան իրավիճակ է ստեղծել։ Մասնագետները պնդում են, Ադրբեջանը պետք է պատասխան տա Արցախում հայերին խոշտանգելու, տունուտեղից հայրենիքից զրկելու, փախստական դարձնելու համար։ Հայաստանի կառավարությունը պետք է հետևողական լինի, որ Ադրբեջանը այդ պատասխանը տա, պատասխանատվության կանչվի։ Արփիս Քեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։